Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողը մոտ է Նիգար Ջամալը։ Այսօր լրանում է Ադրբեջանի համազգային առաջնորդ, ժամանակակից Ադրբեջանի հիմնադիր և ճարտարապետ Հեյդար Ալիևը ծննդյան 101-ամյակը։ Հեյդար Ալիևզ օղլու Ալիևը ծնվել է 1923 թվականի մայիսի 10-ին Նախճվան քաղաքում։ 1982 թվականի դեկտեմբերին Հեյդար Ալիևը ընտրվել է Խորհրդային Միության Կոմունիստական Կուսակցության Կենտրոնական Կոմիտեի քաղբյուրոյի անդամ։ Նշանակվել է ԽՍՀՄ նախարարների խորհրդի նախագահի առաջին տեղակալ և դարձել է ԽՍՀՄ ղեկավարներից մեկը։ 20 տարի շարունակ Հեյդար Ալիևը եղել է ԽՍՀՄ Գերագույն խորհրդի պատգամավոր և 5 տարի զբաղեցրել ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահի տեղակալի պաշտոնը։ 1993 թվականի հունիսի 15-ին Հեյդար Ալիևը ընտրվել է Ադրբեջանի Գերագույն խորհրդի նախագահ, իսկ հունիսի 24-ին Միլի Մելջիսի որոշմամբ սկսել է իրականացնել Ադրբեջանի Հանրապետության նախագահի լիազորությունները։ 1993 թվականի հոկտեմբերի 3-ին համաժողովրդական քվեարկության արդյունքում Հեյդար Ալիևը ընտրվել է Ադրբեջանի Հանրապետության նախագահ։ Հեյդար Ալիևի իշխանության գլուխ անցնելուց հետո Ադրբեջանում շրջադարձ է կատարվել հասարակական կյանքի բոլոր ոլորտներում։ 1998 թվականի հոկտեմբերի 11-ին նա վերընտրվել է Ադրբեջանի Հանրապետության նախագահի պաշտոնում։ Հեյդար Ալիևը վախճանվել է 2003 թվականի դեկտեմբերի 12-ին։ Հայաստանում Ֆրանսիայի Դեսպան և Ադրբեջանաֆոբ Օլիվիե Դեկոտինին Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայության թված հարցազրույցում հերթական անգամ անպատասխանատու և ապակառուցողական հայտարարություններ է արել, փորձելով սրել իրավիճակը տարածաշրջանում և խաթարել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի դրական դինամիկան։ Այս մասին ասված Արիմտյան Ադրբեջանի համայնքի հայտարարության մեջ։ Հայտարարության մեջ նաև նշվում է. Համայնքը առաջին հերթին դատապարտում է խտրականությունը, որը Ֆրանսիան ցուցաբերում է Հայաստանից արտաքսված ադրբեջանցի նկատմամբ, բայց այդ միջազգային կազմակերպությունները միայն իսլամաֆոբ կորումպացված եվրոպական խորհրդարանը չէ։ Միջազգային կազմակերպություն նշանակում է նաև իսլամական համագործակցության կազմակերպություն և նրա անդամ 57 երկրները, որոնք Բանջուլում վերջերս կայացած գագաթնաժողովի միաձայն որոշում ընդունեցին Հայաստանից վտարված ադրբեջանցիները իրենց հայրենի հողեր վերադարձնելու մասին։ Քոջալույի շրջանի Մալաբեյլի գյուղի մոտ մարդկային ոսկորների բեկորներին հայտնաբերվել, այս մասին հայտնել են Ադրբեջանի գլխավոր դատախազության մամուլի ծառայությունից։ Քոջալույի շրջանի դատախազությունը հետաքննություն է վարում մայիսի 8-ին Քոջալույի շրջանի Մալաբեյլի գյուղի տարածքում շինարական աշխատանքների ժամանակ ենթադրաբար մարդկային ոսկորների բեկորների հայտնաբերման փաստով։ Ապրիլին գյուղի տարածքում գտնվող զանգվածային թաղման վայրում հայտնաբերվել է ևս 2 մարդու մնացորդներ։ Այսպիսով պարզվել է, որ զանգվածային գերեզմանում կա առնվազն 8 մարդու, այդ թվում մեկ անչափահասի մասունքներ, ասված է հաղորդագրության մեջ։ Ադրբեջանի էկոնոմիկայի նախարարությանը կից փոքր և միջին բիզնեսի զարգացման գործակալությունը և արտաքին տնտեսական կապերի կոմիտեի թուրք-ադրբեջանական գործարար խորհրդը փոխմբռման հուշագիրն ստորագրել համագործակցության վերաբերյալ։ Հուշագիրը նախատեսում է տարբեր միջոցառումներ փոքր և միջին բիզնեսի ոլորտում համագործակցության ընդլայնման համար։ Փաստաթուղթը ստորագրել են Կոբիայի խորհրդի նախագահ Օրխան Մամեդովը և ԴԵԿ-ի փոխնախագահ Էրդալ Էրենը։ Բայց այդ հանդիպման Օրխան Մամեդովը իսլամական երկրների վիճակագրական տնտեսական և սոցիալական հետազոտությունների և ուսուցման կենտրոնի գլխավոր տնօրեն Զահրա Զումրուտ Սելջուկի հետ փոխմբռման հուշագիր է ստորագրվել Կոբիայի և Սելրիկի միջև համագործակցության վերաբերյալ։ Ադրբեջանում Թուրքիայի և Ռուսաստանի մասնակցությամբ համատեղ զորավարություններին անցկացվել, այս մասին տեղեկությունը տարածել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը։ Տարերային աղետների ժամանակ որոնողափրկարարական աշխատանքների հետ կապված վարժանքները կանցկացվեն Ադրբեջանում մայիսի 13-ից մինչև 18-ը 3 երկրների մասնակցությամբ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան, օդի ջերմաստիճանը, գիշերը կկազմի 11-16, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն լեռնային շրջաններում անձրև կտեղա, առանձին շրջաններում անձրևները կլինեն ինտենսիվ, որոշ բարձր լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյանտեսկով, օդի ջերմաստիճանը, գիշերը կկազմի 10-15, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։
հասակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 3 աստիճան, ցերեկը 11-16 աստիճան դակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 13-16, Աղդամում, Ֆիզուլիում 20-22, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 18-20, Լաչինում եւ Քելբեջարում 10-14 աստիճան դակություն։ Արդյոք 2 ու 7 FM